Մոտ 2 շաբաթ առաջ դեղատներում հայտնվել են դեղեր, որոնք գրանցված չեն Հայաստանում։ Այսօր այս մասին հայտնել է Հայաստանի դեղարտադրողների եւ ներմուծողների միության նախագահը։ Ըստ Սամվել Զաքարյանի, Հայաստանում կեղծված եւ չգրանցված դեղորայքի ծավալն ավելացավ այն ժամանակ, երբ Հայաստանի դեղերի եւ դեղանյութերի ներմուծման ու արտահանման կարգը հաստատելու մասին կառավարության որոշման մեջ 2011 թվականին փոփոխություն կատարվեց։ Փոփոխությունը, որը նախատեսում էր խթանել մրցակցությունը եւ վերացնել մենաշնորը, թույլ էր տալիս երրորդ երկրներից Հայաստան ներկրել եւ վաճառել դեղամիջոցներ, որոնք գրանցված չեն։ Արդյունքում այսօր դեղատներում շարունակում են վաճառվել չգրանցված, անգամ ադրբեջաներեն մակնշումով դեղեր։ Խնդրի մասին արդեն տեղեկացրել են կառավարությանը եւ ազգային անվտանգության խորհրդին։ Խնդիրը նրանում է, երբ որ հայտնաբերվել են դեղեր, որոնք պարզ չեն, թե ինչ է մեջը, ինչ անվտանգության կամ ինչ չափսի, պարզվում է Հայաստան չկա օրգան, որ իրավասու է գնալ դեղատուն եւ արագ այդ դեղերը դուրս հանել վաճառքից։ Դեղը առնելուց առաջ կամ դեղը կասկածի դեպքում գոյություն ունի farm.am կայքը, որը մեր առողջապահական փորձագիտական կենտրոնն է, պետք է մտնի կամ կասկածի դեպքում ստուգի, թե գույնը կամ տառատեսակը կամ տեսքը փաթեթավորում համապատասխանում է թե չէ։